Սեյրան Արամայի Սիսարյան, փոխգնդապետ։ Ծնվել է 1969 թվականին Հադրութի շրջանի Մեծ Թավեր գյուղում։ Մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, 92 թվականից ծառայել է պաշտպանության բանակում։ Մասնակցել է ապրիլյան քարորիային, միացել նաև 44-օրյա պայքարին, թեև արդեն անցել էր Թոշակի։ Հոկտեմբերի 5-ին վիրավորվել է Կարախան Բեյլիում և կյանքից հեռացել 2 օր անց հիվանդանոցում։